Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ես Քրիստինե Քանանյանն եմ, Մայքիդզի հիմնադիր տնօրենը։ Այսօր Մայքիդզի հարցերը մասնագետին հաղորդաշարի հյուրն է Աբգար Պետրոսյանը, քիթ կոկորտ ականջաբան։ Բարև ձեզ, Աբգար ջան։ Բարև ձեզ։ Այսօր կխոսենք տնողներին հուզող շատ հարցերից, եթե ունեք հարցեր գրեք մեկնաբանությունում, իսկ մենք արդեն սկսենք։ Աբգար ջան, ամենից հաճախ հարցը, մենք արդեն հետևորդներից շատ հարցեր ենք ստացել նամակներով, սկսենք ամենից հաճախ տրվող հարցից, ինչպես հասկանալ, որ երեխայի ականջը ցավում է, որովհետև շատ երեխաներ փոքր տարիքում չեն խոսում ու շատ դեպքերում չեն ցույց տալիս ականջին, կարող են թուշը ձեռք տան, կարող են գլուխը թափահարեն, բայց հենց կոնկրետ չեն ցույց, քանի որ չեն խոսում, չեն ցույց տալիս ականջին։ Կասեք, ինչպես հասկանալ, որ երեխայի ականջը ցավում է։ Իրականում բարդ հարց եք տալիս, Քրիստինե ջան, որտեղ շատ դժվար է հասկանալ, թե ինչն է ցավում երեխայի մոտ։ Առաջերտին պետք է փորձել հասկանալ, արդյոք դա նոր ինչ-որ գանգատ է, որտեղ կան երեխաներ, որոնք ի սկզբանե անհանգիստ են լինում, և կան, որ ինչ-որ մի բան իրեն անհանգստացնում է։ Որոշ բաներ նշեցի, գլխի թափահարում, ձեռքը տանել դեպի ականջ, այդ բոլոր բաները կարող են ուղղորդել, բայց իրականում այդպիսի, որ հստակ ինչ-որ բան լինի, որ կարողանանք ասենք սա է պատճառը, շատ դժվար է հասկանալ։ Դրա համար առաջնահերթ, երբ որ անհանգստությունը տևում է բավականին երկար ժամանակահատված, առաջնահերթ պետք է դիմել մասնագետի և առաջնահերթ հասկանալ, արդյոք ականջից այդ խնդիրը թե ոչ, որտեվ բան… Բայց ոնց հասկանալ, որ դիմել… Դժվար է հասկանալ, եթե կա արտառոտ… Իսկ եթե սեղմել… Սեղմելը բան չի տալի, շատ հաճախ տենց կեղծ լրական պատասխաններ են ստանում, սեղմելով ականջ ասում են, ահա ականջն է, բայց հիմնականում սեղմած ականջը, որ գալիս են, մենք դիտարկում ենք, տեսնում ենք, որ այդ ականջ հետ խնդիր չկա։ Առաջերտին անհանգստությունը, երկրորդ, եթե կա ինչ-որ ջերմություն, եթե կա ընդհանուր թուլություն, երեխան հրաժարվում է ուտելուց և կուրսկ չի վերցում, ծծակից է հրաժարվում, այդ դեպքում արդեն կարելի է ենթադրել, բայց միայն ենթադրել, և եթե այդ վերանշած խնդիրները, առաջի խնդիրը դա ջերմություն, ընդհանուր թուլություն և ընդհանուր ինքնազգացողության, այո, և երկարատև լաց, ճիչ, այդ դեպքում առաջնահերթ պետք է ժխտել ականջի խնդիրը, բայց դա միայն արդեն մասնագետի կողմից։ Շատ բարի։ Իսկ շատերը տակացնում են ականջը, կարելի է տակացնել, ցանկացած տարիքի մենակ նորածնի մասին չէ, կարելի է տակացնել կամ չտակացնել, կամ օրինակ սպիրտ նավակային են կաթացնում, դրա մասին ինչ կասեք։ Իրականում տեսեք, կախված արդեն ախտորոշումից պետք է անել։ Նախև առաջ տակացնելը կատեգորիկ չի կարելի, որովհետև ի սկզբանե չգիտենք ինչ օտիտի հետ մենք գործունենք, մենք խոսում ենք օտիտների մասին, որտեղ եթե տարախային օտիտ է, տակացնելը ընդհակառակը կվնասի։ Ես մի բան եմ հորդորում ծնողներին, առաջի հերթին, եթե կասկած կա, պետք է պարզապես ցավազրկել, այսինքն եթե մենք գիտենք, որ ականջը ցավում է, պետք է ցավազրկել, ցանկացած ցավազրկողներ, սկսած պարացետամոլ պարունակող դեղորայքից մինչև վերջացրած իբուպրոֆենային խմբի, ասենք նուրոֆեն նույն հաջողությամբ, այսինքն առաջի խնդիրը պետք է ցավազրկեն, առաջի խնդիրը դա է։ Տեղային հարց տամել է, այստեղ ականջին նովակային կաթացնելը դա ցավազրկում է համարվում։ Լավ հարց եք տալիս, իրականում ամբողջ աշխարհով երկու մասի են բաժանված, ականջի կաթիլներ, կաթացնողներ և չկաթացնողներ։ Իրականում այսօրվա դեղորայքներ, ու սպիրտ նովակայինը դա մի քիչ ին բան է, օրինակ այսօր կան դեղորայքեր, որոնք պարունակում են լիդոկային, և տեղային ցավազրկման ինչ-որ մի հարցում կարող են օգնել, դա ժամանակավոր էֆեկտ կարող է լինի, պարզապես կարա ինքը ցավազրկի, ուղղակի պետք է վստահ լինենք, ինչ են հրաժարվում կաթիլներից, որովհետև ոչ մի ծնող չի կարող հստակ հասկանալ ականջը, մենք խոսենք արդեն հետագայում պերֆորացիա կա թե ոչ, եթե պերֆորացի ոցիտ է, ապա կաթիլներ կան, որ կատեգորիկ չի կարելի, այդ իսկ պատճառով ստեղ շատ նուրբ սահման է ականջը դեղորայք կաթացնել և չկաթացնել, եթե վստահենք, որ պերֆորացիա չկա, միանշանակ ցավազրկող կաթինը, որոնք պարունակում են լիդոկային, միանշանակ օգտակար կլինեն ցավը հանելու համար, այսինքն առաջի խնդիրը ցավ հանելն է։
Այսինքն ցանկալի է ուղակի բանի, ենթադրենք մոմիկի, եթե փոքր է երեխան, կամ ուղակի հաբի տեսքով տալ խորխմի, առանց ավելորդ կաթիլ կաթացնելու, բժշկի դիմելուց հետո դա անել։ Գիտեք ոնց, եթե ասենք գիշերը երեխան, ու մի քիչ ավելի մեծ հասակում երեխաները ուղղորդում են, ձեռքը ցույց են տալի, կամ նույնիսկ ասենք 2-3 տարեկան երեխաները կարողանում են նույնիսկ ցույց տալ, որ ականջն է ցավում, այդ դեպքում անմիջապես պետք է ցավազրկողը տալ։ Նու մոմիկ կամ օշարակ կլինի ցանկացած կարգի, առաջնայր միջև բժշկի գնալը, կարելի նույնիսկ սկսել ցավազրկման պրոցեսը, որտեղ միջև դեղորայքը սկսի ազդել, ժամանակ է պետք։ Հասկանալի, իսկ դա չի խանգարի հետագայում բժշկին ճիշտ ախտորոշել։ Չէ, չի խանգարի, որովհետև գիտկոկորտի այն մասնակցությունը, որ քիչ մասնակցությունը, որ դու աչքով դիտում ես, այսինքն դու աչքով կարող ես հասկանալ տվյալ երեխայի թմբկաթաղանթի տեսքից դու կարող ես հասկանալ ինչ տեսակի օտիտ է, ինչ քանով զարգացած է եւ ինչ է պետք անել, այսինքն դա չի խանգարի։ Այդ դուք մի քանի անգամ ասեցիք օտիտ, օտիտը ինչ է։ Օտիտը դա ականջի բորբոքում է, ընդ որում մենք գիտենք 3 տեսակի՝ արտաքին, միջին եւ ներքին օտիտներ, բայց հիմնականում փոքր հասակի երեխաները առնչվում են միջին օտիտի, դա միջին ականջի բորբոքումն է, որը որ մի քանի կախված ընթացքից ինքը մի քանի տեսակ է լինում, կարծիքով սենց դրի մանրամասը, որ ասենք ծնողների շփոթության մեջ գցենք, ստեղ առաջնահերթ պետքա մենք հիմնական բաները նշում ենք, որ պերֆորատիվ օտիտ, այսինքն որ թարախ է գալիս ականջից, այս ոչ պերֆորատիվ, և կախված տարիքից արդեն բուժման տակտիկան տարբեր է լինում, օրինակ եթե փոքր հասակում միջև 2 տարեկան երեխաները դիմում են և հայտնաբերվում է օտիտ, եթե զուգահեռին մեջերմություն, անհանգստություն, այդ դեպքում արդեն բուժման տակտիկան մի քիչ ավելի ագրեսիվ է, անմիջապես խորհրդել տալ անտիբիոտիկներ, հակաբիոտիկներ։ Իսկ եթե ավելի մեծ հասակում, ասենք 5-6 տարեկանում, որ նախորդ կարողանում են իրանք նշեն ականջի ցավը և շուտ ախտորոշվի, այդ դեպքում մենք կարող ենք 1 օր սպասելուց հետո, հսկելուց հետո նոր որոշում կայացնել հակաբիոտիկայի կիրառումը, թե ոչ։ Ըստ վիճակագրության, միջև 6 տարեկան երեխաներից 70-90% ունենում են միջին ականջի բորբոքում օտիտ, այսինքն գրեթե բոլոր ծնողները հանդիպում են այս խնդրին, ու շատերը բուժման հետ կապված տարբեր երկմտանքներ ունեն, հենց հակաբիոտիկների հետ կապված, ինչպես դուք ասեցիք, եւ այլն։ Ձեր կարծիքով լավագույն բուժումը այս դեպքում որն է, եթե շուտ է հայտնաբերվել, ոչ թե երկարատև ձգձգվել է։ Լավագույն բուժումը շատ պարզ է, առաջերթին պետք է ախտորոշել ինչ տեսակի օտիտ է, ախտորոշումից հետո արդեն բուժումը շատ պարզ հստակ է, նույնիսկ ուղեցույցներ կան, որ նույնիսկ այսօրվա դրությամբ ամբողջ աշխարհով մանկաբույժներն են զբաղվում նախնական օտիտների բուժումով, հետո բարձրացած մանկաբույժները, այո, մեր մոտ էլ, Հայաստանում էլ, մեր կլինիկաներում շատ լավ է, որ այդ ուղղությունը արդեն կա, մանկաբույժները զբաղվում են օտիտների բուժումով, սկզբնական խնդիրները այսպես է, անտիբիոտիկի տալու պահը ես նշեցի, եթե մինչև 2 տարեկան համապատասխան, եթե արդեն դիտարկումից հետո հաստատվում է օտիտը եւ թմբկաթաղանթի տեսքից շատ հաճախ դու կարողանում ես հասկանալ ինչ տեսակի օտիտ է, ինչքանով բարդացած է, ինչքանով խնդիրներ սպասվում է, եթե կա ջերմություն, եթե կա այդ անհանգստությանը թուլության զգացումը, միանշանակ անտիբիոտիկը պարտադիր պետք է տալ, որովհետև չտալու դեպքում արդեն մենք ունենանք բարդություններ։ Ինչ կարգի բարդություններ, որ մարդիկ պատկերացնեն։ Բարդությունները արդեն սկսվում են թարախային օտիտի ինքը վերածում, շատ կարճ ժամանակահատվածում, ինքը կարող 2-3 օրվա ընթացքում անտիբիոտիկները չկիրառելու դեպքում ինքը փոխանցվի դեպի թարախային օտիտ, ու շատ հաճախ փոքր երեխաների մոտ, երբ որ թմբկաթաղանթի ինքը ավելի հաստ է լինում, ցանց մեծահասակներ, եւ շատ ժամանակ շատ դժվար է ախտորոշել, երկարատև բուժումը կիրառելու, սխալ բուժումը կիրառելու պատճառով լինում է բարդություններ, սկսվում են հարականջային խնդիրներ, նույնիսկ միջև կարող է լինի ներգանգային խնդիրներ, ներուղային, որ իսկ ծնողը ինչպես շուտ հասկանա, որ ենթադրենք երեխայի մոտ ինչ որ լուրջ խնդիր է այնտեղ օտիտ է սկսվել։ Օտիտ սկսվելը, նորից եմ ասում, դժվար է ախտորոշել, դա միայն պետքա դիտարկումով, այսինքն տեսնես, որ միջին ականջի բորբոքում կա թմբկաթաղանթի տեսքով կարելի
Բայց ընդհանուր առմամբ այսպես է, եթե երեխան ունի երկարատև ճիչ, եթե ունի ջերմություն եւ ընդհանուր թուլություն, նույնիսկ փսխումները լինում այս դեպքում, քանի որ ներքին ականջի գրգռման երևույթները լինում, այդ դեպքում արդեն անմիջապես պետք է դիմել բժշկի եւ հերթով, ոնց որ մանկաբույժը կարող է նայել, եւ հերթով հերքելով խնդիրները նոր հասնել այդ հաստորոշմանը, այո։ Միանշանակ դիտարկումը կարող է վերջնական մասը կա օտիտ թե չկա օտիտ, շատ դժվար է, այո, այո, շատ բարի։ Ասում են, որ օտիտի ժամանակ շատ հաճախ քիթն է փակ լինում, ենթադրենք հարբուխի նման ինչ որ երևույթներ են քթից է ծորում, եթե դրա հետևանքով է առաջանում օտիտը, թե դա դրա հետ կապ չունի։ Իրականում մեծամասնության դեպքերով հենց շատ ճիշտ նշեցիք, հենց քթից է սկսվում, քիթ ընպանից, որովհետև բոլոր օտիտների հիմնակարը դա վիրուսներն են եւ միանում է բակտերիալ ինֆեկցիա, որը որ բերում է արդեն օտիտի զարգացման։ Ինչ է այդպես լինում երեխաների մոտ, որտեվ անատոմիական խնդիր կա, դա ինչպես գիտենք կա Եվստախյան խողովակ, որի միջոցով միջին ականջը հաղորդակցվում է քիթ-ընպանի հետ եւ երեխաների մոտ դա ուղիղ է եւ կարճ, այսինքն ցանկացած ինֆեկցիա կարող է քիթ-ընպանից անմիջապես շատ արագ ճանապարով դեպի միջին ականջներ թափանցել եւ առաջացնել համապատասխան բարդություններ, եւ դա է հիմնական պատճառը երեխաների մոտ օտիտների զարգացման։ Արդեն մեծահասակների մոտ Եվստախյան խողովակը ինքը ձևափոխվում է, ավելի երկարում է եւ ձևափոխվում է, եւ այդ իսկ պատճառով արդեն մեծերի մոտ ավելի քիչ է հանդիպում օտիտները, այսինքն միանշանակ ստեղ վիրուսային անմիջապես կապ ունեն, եւ մեծամասնության դեպքերում հենց սկսվում է քթի արտադրությունից, ինչ որ գրիպոզ վիճակից, որը որ արդեն վերում է դեպի օտիտի զարգացումը։ Այդ դեպքում եթե մենք շուտ սկսենք բուժել, քիթը մաքրել եւ այլն հարբուխի հետ պայքարել, արդյոք դա կազդի որ չառաջանա օտիտ։ Իրականում դժվար հարց է, բնականաբար նախապես ցանկացած հիվանդություն շուտ սկսել բուժումը բնական է, ինքը իր արդյունքը ունենում է, բայց եթե վիրուսային, եթե վիրուսը կամ բակտերիան բավականին ագրեսիվ է տրամադրված, շատ դժվար է իր այդ պայքարել, բայց ամենայն դեպս միան պետքա ուշադրություն դարձնել, երբ որ քթից արտադրություն կա, թե ինչ-որ վիրուսային վիճակ, արդեն նախա նշանները կարելի է հասկանալ, որ կարող է նաև օտիտ զարգանա, այսինքն ուշադրությունը այդ դեպքում պետք է։ Շատ լավ, նորածինների օտիտին անդրադառնանք, նորածինների մոտ երբ որ ատամներ են ծկնում, այդ ժամանակ կարող են առաջանալ ականջի ցավեր, արդյոք դա օտիտ է, օտիտ չէ, եւ ինչպես հասկանալ տարբերությունը։ Նորից էլ վերադառնում ենք նույն հաշտակին, այո, տեսեք, իրականում ծկման ժամանակ մենք ինչպես գիտենք, լինում է վերին շնչառական ուղիներում բավականին առատ արտադրություն, քթից հոսք եւ վերանի խորոչում, այդ կարող է նպաստել օտիտի զարգացմանը, նաեւ մենք գիտենք, որ ընդհանուր իմունիտետի, այսպես ասած, խնդիր է առաջանում այդ պահին, եւ ցանկացած չոր պրովոկացիոն խնդիր կարող է բերի նաև օտիտի զարգացման զուգահեռ, բայց մեկը մյուսի հետ չի կարելի անմիջական կապ հաստատել, չի կարելի ասել, որ անպայման պետք է զարգանա օտիտ։ Պարզապես լինում է դեպքեր, երբ որ ծկման ժամանակ երեխան անհանգիստ է լինում, համապատասխան ձեռքը տանում է այդ հատվածը ականջի դեպի, այո, այդ դեպքերում լինում է շատ հաճախ, որ ասում են ականջն է, բայց իրականում ականջը չի լինում, բայց կարող է զարգանալ, միանշանակ դեպքեր շատ է լինում այդպես։ Ասում են, որ երբ որ ատամ են հանում, երեխաները սովորաբար չեն հազում, եթե հազում է, փրշտում է, ուրեմն ինչ-որ վիրուսային բան կա, պետք է ուշադիր լինել, լավ։ Իրականում այդ նույն բանն է, եթե վիրուս կա, բնականը ականջը կարող է խնդիրը զարգանա։ Շատ բարի, մի քիչ անդրադառնանք, մեզ օրինակ շատ հարց են տալիս, թե ականջից երբ որ թարախ է գալիս, դա ինչ է, ինչ անել, արդյոք անհանգստանալ, որովհետև շատերի մոտ, շատ ծնողների մոտ այդպիսի վերաբերմունք կա, որ եթե հենց եկավ ականջ թարախից, վերջ երեխան կարող է խլանալ եւ այլն։ Մի հատ այդ մասին խոսենք։ Տեսեք, մենք խոսեցինք, որ ականջից թարախ արդեն դա կարելի է համարել բարդություն, դա միջին օտիտի մյուս էտապն է զարգացման, արդեն թարախային օտիտ է սկսվում, թմկաթաղանթը պատրվում է, ու դա ինչ-որ չափով կարելի ասել պաշտպանողական, բայց դա պետք է անմիջապես, եթե դիտում են, եթե տեսնում են տենց արտադրությունը ականջից, անմիջապես պետք է դիմել մասնագետի,
որովհետև արդեն մենք ունենք բարդության հետ, այսինքն միջինոցիտի զարգացումը գնում է դեպի վատ կողմ։ Թմկաթաղանթի պատրվելը ինքը լսողության մեծամասնության դեպքերում լսողության խնդիր չի առաջացնում, դա նույնիսկ մենք ենք կոչվում պարացենտես, որը լսած կլինեն, մենք ենք նույնիսկ շատ ժամանակ հատում թմկաթաղանթը, որպեսզի թարախային արտադրությունը դուրս գա, որպեսզի խուսափենք բարդություններից։ Պարզապես, եթե ծնողները տեսնում են արտադրությունը, անմիջապես պետք է դիմել բժիշկին և համապատասխան բուժօգնություն ուղղել անտիբիոտիկներ, բան արդեն կախված բարդության աստիճանից, հոսպիտալիզացիայի հարց կարող է լուծվի, բայց մեծամասնության դեպքերում ճիշտ հակաբիոտիկներ նշանակելու պայմաններում մենք ստանում ենք բավականին լավ արդյունք։ Եվ թմկաթաղանթի այդ պատրվածքը ինքը մեծամասնության, ճնշող մեծամասնության դեպքերում անհետ ինքը փակվում է և լսողության վրա չի անդրադառնում կոնկրետ պատրվածքը, բայց պետք է միանշանակ ադեկվատ բուժում ստանա, որպեսի հետագայում խնդիրներ չլինի, այսինքն կարող է անցքը չփակվի ու դառնա արդեն ինքը քրոնիկ օտիտ։ Շատ լավ, իսկ շատ ծնողներ այդ դեպքում սկսում են այդ թարախը մաքրել, սպիրտ կաթացնել, դա կարելի է, չի կարելի։ Կատեգորիկ սպիրտ կաթացնել չի կարելի, ընդհանրապես մաքրելը միանշանակ շատ անհրաժեշտ է, նույնիսկ մեր մոտ գալիս են, մենք այդ մաքրման հատուկ սարքերով մաքրում ենք, այդ իսկ սպիրտ կաթացնելը մենք նշեցինք, որ կատեգորիկ չի կարելի, այսինքն կաթիները միայն մասնագետի կողմից նշանակված շատ քիչ սահմանափակ կաթիներ կան, որ կարելի է պերֆորացիվ օտիտի ժամանակ կաթեցնել։ Շատ լավ, իսկ մաքրել ինչպես մաքրել։ Մաքրելը զգուշությամբ, ինչքան հնարավոր է խորքը մաքրել, 4 բամբակով։ Իսկ փայտիկներով ականջի։ Փայտիկները մյուս խնդիրն է, որտեղ կան տարբեր տեսակի փայտիկներ, որոնք որ շատ հաճախ մենք վնասվածքներով հանդիպում ենք, փայտիկները օգտագործելիս ոչ թե ծնող այլ երեխան հետո փորձում փայտիկը օգտագործել, հետո եղբայրը կամ քույրիկը անզգուշարժում են անում և ունենում են խնդիրներ, փայտիկների հարցը մի քիչ բավականին նուրբ է։ Կան հատուկ սահմանափակ փայտիկներ, խոսքը նա փոքր, եթե փոքր երեխաների մասին, սահմանապակ փայտիկներով հնարավորին չափին մաքրել, բայց խորությունը շատ դժվար է առավարել, դրա համար հատուկ կան փայտիկներ, որոնք որ ունեն համապատասխան, այսպես բարակ, հետո կոկա, այո, որը որ հնարավորություն չունի ավելի խորը ներթափանցի փայտիկ, այո, այսինքն շատ խորը փայտիկով ընդհանրապես չարժի մաքրել, քանի որ ծնողը չի կարող կառավարել, երկու խնդիր կա, երեխան կարող է շարժվել, եթե փոքր է, եւ երկրորդ խնդիրը ինքը չի տեսնում այնտեղ ինչա կատարվում, եւ հնարավորին չափին դրսի հատվածը մաքրել, նացածը մասնագետին դիմելուց արդեն մանրամասը կարելի է հարցը կառավարել։ Շատ լավ, կաթիլներից խոսեցինք, շատ ծնողներ չգիտեն ճիշտ ինչպես կաթացնել ականջի մեջ, դեղ կլինի կամ ինչ-որ մի բան, ինչպես է ճիշտ, պարկած, նստած, հերթով միաժամանակ։ Կաթիլները միանշանակ պետք է տաքացվեն, եթե նշանակված է կաթիլ, ձեռքի մեջ բավական է 3-5 րոպե պահել և ինքը պետք է լինի մարմնի ջերմաստիճան 37 մոտավորապես, կաթեցնել կողքի դեմքը երեխայի շրջելով համապատասխան կողմ, որ ականջը պետք է կաթեցնել լինի վերևի հատվածում։ Կաթեցնելուց հետո, եթե հնարավոր է, 5-10 րոպե ցանկալի է երեխան տենց պարկած վիճակում մնա և ակնկալի մի կողմի վրա և բամբակ դնել և երեխան վեր կանա, որ այդ համ մի քիչ ինքը կշարունակի իր ազդեցություն, համ էլ ինքը չթափի իր աշորի շորի վրա։ Այսինքն հերթով պարկացնելով տարբեր կողմերի վրա։ Այո։ Շատ բարի, իսկ կաթիլների քանակը, սովորաբար բժիշկը ասում է 1-2 կաթիլ, բայց ծնողները ասում են դե լավ, մի քիչ ավել անեմ, որովհետև կարողա չի հասնում տեղ, ինչ դրա մասին։ Իրականում կաթիլների քանակը խորհրդը տրվում 3-5 կաթիլ, բայց այնպես է, որ քանի որ հիմնական մասը դուրս է թափելու, կլինի 3 կաթիլ թե 5 կաթիլ, իրականում դա այդքան էական չի լինում ու չի կարող ինչ-որ խնդիր առաջացնել, որ շատ կաթացրեցի, քիչ կաթացրեցի։ Այդ դեպքում 3 կաթիլ, 3-4 կաթիլ, մինչև 5 կարելի հանգիստ կաթեցնել առանց վախենալու։ Շատ լավ, իսկ ինչ կասեք շունտերի մասին, շատ ծնողներ չգիտեն շունտը ինչ է, երբ են օգտագործում, կարող ենք սրա մասին էլ խոսել։ Իհարկե կարող ենք, դա արդեն մենք խոսում ենք միջին ականջի մյուս տեսակի, մենք խոսեցինք օտիտներ, սուր օտիտ, սուր թարախային օտիտի մասին, սա էքսուդատիվ օտիտն է,
ինչ է էքսուդացի ոցիտը, դա որ ասում են ժողովրդի մեջ, ասում են ականջի ջուր է լցվել, դա այդպես չի, ջուր չի լցվել, մենք խոսեցինք Եվստախյան խողովակի մասին, Եվստախյան խողովակի միջոցով Քիթմպանից օդը գալիս է դեպի միջին ականջ, որտեղ միջին ականջի ներքին հատվածը հերմետիկ փակ է թմբկաթաղանթով և այնտեղ օդ պետք է լինի։ Եվ ճնշումները կառավարելու համար Եվստախյան խողովակը ժամանակ առ ժամանակ, օրինակ դուք կուլ տալիս, ծամելիս, օրանջելիս բացվում է, և միջին և Քիթմպանից օդը գնում է դեպի միջին ականջ, և արտաքին և ներքին ճնշումները կառավարվում է, հավասարեցվում է։ Այն դեպքերում, երբ որ երեխաներ ունեն Քիթմպանի հետ խնդիրներ կամ Եվստախյան խողովակի հետ խնդիրներ, այդ վենտիլյացիոն խնդիրը հետ է մնում, և միջին ականջում առաջանում է բացական ճնշում, որի հետևանքով արդեն նույնիսկ իսկ հենց վիպտը լինում, չգիտեմ հայերեն դժվարանում եմ ասել ոնց ալնում, այսինքն ներհոսք է լինում դեպի միջին ականջ հեղուկ, և այդ հեղուկ ընդեղ մնալով առաջացնում է լսողության խանգարումներ։ Հեղուկը երկարատև մնալու դեպքում ինքը կարող առաջացնել կպմային պրոցեսներ, այդ դեպքում լուրջ խնդիրներ առաջացնի լսողության հետ։ Մենք շունտը տեղադրում ենք այն նպատակով, որ միջին ականջի և արտաքին միջավայրի շունտը ինչ է փոճուր խողովակ է, որը տեղադրվում է թմբկաթաղանթի վրա և ապահովում է միջին ականջի և արտաքին միջավայրի օդի հոսքը, այսինքն ընդեղ մենք առաջացնում ենք մի դրական, այսինքն բացական ճնշումը և միջին ականջից հեղուկի հոսքն ենք ապահովում դեպի դուրս։ Ինչ բարդ է, եկեք ավելի պարզ ասենք, այսինքն ինչ է շունտը տեղադրվում է, շունտը վիրահատական միջամտություն է, տեղադրվում է թմբկաթաղանթի վրա, որպեսզի միջին ականջից հեղուկը դուրս գա և ապահովենք վենտիլյացիան։ Ինքը մնում է մոտավորապես 6 ամսից մինչև 1 տարի, իր մի քիչ խնամքն է խնդիր, բայց ապահովում ենք հետագա բարդությունների կանխում, այո։ Իսկ շունտը վիրահատական միջոցով է, այսինքն նարկոզ և այլն անեսթեզիայով է այդ միջոցով, երկար է տևում վիրահատությունը։ Տևողությունը կարող է 1 րոպե տեղի տեղադրում, բայց նարկոզը բավականին, այսինքն ինքը պրոցեսը վիրահատական միջամտությունը չէ, երեխան քնում է, այնտեղ ժամերը միշտ խուսափում ենք հստակ ժամասեր, որտեղ ծնողները անհանգստանում են, քնել, արթնանալ մաքսիմում 1 ժամ, այո։ Շատ լավ, դա շունտներ, իսկ շատ ծնողներ ասում ենք, տարա երեխայիս ականջը բլոկադա արեցի, դրանից հետո ոչ մի անգամ չի ցավում, այդ բլոկադան ինչ է։ Բլոկադան մի քիչ հնուց եկած բան է, իրականում ցավազրկման մեթոդ է եղել, հիմա չի կիրառվում, չի կիրառվում, մենք չենք կիրառում ամենն դեպս, որովհետև ինքը արդեն ներարկման, այսինքն մենք ցավազրկողը ներարկում ենք ականջի հետևով, այսօրվա դրությամբ կան շատ ուժեղ ցավազրկողներ, որոնք կիրառելու դեպքում անհրաժեշտ չի լինում բլոկադա անել, այսինքն միանգամից կաթացնում են ականջի մեջ, ոչ թե խմացնել, այո, ցավազրկող խմացնել, դրա մասին խոսենք, եթե ականջը ցավում է, առաջինը պետք է ցավազրկել, ինչպես ցավազրկող խմացնելով, շատ պարզ, շատ լավ, մենք քիթ կոկորտ ականջից հակառակ ուղությամբ եկանք, ականջից, այո, հիմա գնանք կոկորտին հակառակ ուղությամբ գնանք, որովհետև ամենահաճախ տրվող հարցերը, օրինակ մեզ շատ ծնողներ նշիկների մասին են հարցեր տվել, նախ ասենք նշիկները ինչ են, ինչ, երբ են իրենց, երբ են անհանգստություն պատճառում, ինչպես են բուժում և այլը, նշիկների մասին։ Նշիկների հավանաբար մենք խոսքը գնում ենք քմայի նշիկների մասին, տոնզիլիտի, այո, տոնզիլիտի մասին, քմայի նշիկները դա զույգ օրգան են, դրանք լիմֆատիկ հանգույցներ, որոնք որ գտնվում են բերանի խորոչում, իրանք այսպես է, հեռացման և չհեռացման հարցը շատ ցենց կարելի է տարանջատել պարտադիր հեռացման ենթականը շիկներ և ոչ պարտադիր, հիմնականում իրանք ծնողները կարծ են շտապ փրկեք երեխայիս հեռացրեք, դենց բան չկա, ինքը շտապ մեկ դեպքում է լինում, եպ որ ընդեղ պերիտոնզիլյար աբսես ունենք, դրա մասին չեմ ուզում խոսել։ Լսեք, կան հիմնական մի շարք խնդիրներ, որի դեպքում, որ անհրաժեշտ է նշիկների հեռացումը, առաջինը դա գերաճն է, որ երեխաները գերաճի պատճառով շնչառական խնդիր, նշիկների գերաճի մասին են խոսում, զուգահեռ հետո կխոսենք Քիթմպանի նշիկի ադենոիդների մասին, նշիկները շատ մեծանալով մեխանիկորեն փակում են օդի ճանապարհը,
եւ կարող են առաջացնել մի շարք խնդիրներ շնչառության հետ։ Կոչվում է սինդրոմ ապնոես նա, ինչ է լինում քնած ժամանակ, լինում է շնչառության կանգեր, ինչ շատ ուզում եմ անդրադառնալ սրա մասին խոսեմ, որ ծնողը ուշադրություն դարձնի, այո։ Եթե կա շնչառության կանգեր, ինչ է շնչառության կանգը, քնած ժամանակ երեխան անում է շնչառական շարժումներ, եւ մի պահ լինում է, որ պետք է շունչ քաշի, բայց շունչը պահում է։ Ցույց տանք, ենթադրենք։ Չէ։ Ուփ, բացի։ Դա տևում է մոտավորապես տարբեր 5-ից։ Ներշնչում է, բայց աչի արտաշնչում, պահում է, հետո ուշ է արտաշնչում։ Ներշնչում, արտաշնչում է կարևորություն չկա, շնչի կանգ է լինում։ Կարող ենք ներշնչման պրոցեսում կանգնի, կարող արտաշնչման, դա տարբեր բաներ են, բայց կանգնում է։ Կանգնում է, այ որ ասում են հիպոքսիա, թթված տենքաց, այդ ժամանակ նոր առաջանում են հիպոքսիկ վիճակներ։ Այդ շունչ կանգնելը, որ տևում է բավականին երկար, 5 վայրկյանից եւ ավել, արդեն դա առաջի ահազանգն է ու շատ ուշադրության արժանի խնդիր է, որը որ արդեն չի բացառվում, որ պետքա դիմել շտաբ բժշկի, արդեն մտածել ինչ-որ միջամտության մասին։ Դա առաջի խնդիրն է, որ հանգիստ խղճով վիրատության հարցը կարողանում ես բարձրացնել ու մի քիչ ավելի շտապ։ Երկրորդ վիրատության հարցը, դա հաճախակի անգինաներն են, տարբեր հեղինակներ, տարբեր մոտեցումներ են, բայց հիմնականում այսպես է 6-ից 8 անգամ 1 տարվա ընթացքում, կամ 3-4 անգամ 2 տարի, կամ 2-3 անգամ մի 3-4 տարվա ընթացքում, այսինքն քանակապես, եթե թարախային անգինաները, այսինքն տոնզիլիտի սրացումները, կմայնշկի բորբոքումները հաճախականությունից ելնելով կարելի է որոշում կայացնել միջամտության մասին։ Իսկն հաճախակի սրացումները, որը բերում են ընդհանուր օրգանիզմի զարգացման խնդիրների, դա արդեն դառնում է սոցիալական, ծնողներն են անհանգստանում, ասենք մարիկը գործի չի գնում, պապան վարժան կա, այսինքն բոլոր այդ հարցերը դառնում է սոցիալական խնդիր, արդեն այդ դեպքում նոր վիրահատությունը այդ հարցը կարող է կարգավորել, այսինքն վիրահատում ես եւ ստանում ես մի վիճակ, որ երեխան էլ սրացումներ չի ունենում, արդեն կյանքի որակը փոխվում է։ Վիրահատություն, այսինքն հեռացում է, հեռացում, այո։ Իսկ հիմա կա նոր մեթոդներ, որ սառեցնում են հատուկ սարքերով եւ այլն, դրան ինչ կա, ինչպես կվերաբերվեմ։ Տեսեք, սառեցման հարցը բավականին ասենց պետքա հստակեցվի։ Մենք ունենք կլինիկաներ, որ սառեցման մեթոդով անում են անպատասխան միջամտություններ, բայց մենք պետքա ունենանք հստակ սահմաններ, երբ է կարելի սառեցումը, եթե վերջնական հարցի լուծում տալ, բնականը բոլորին սառեցման մեթոդով կբուժենք ու վիրատության գործը չէր հասնի։ Պարզապես պետք է ճիշտ սահմանել սառեցման ենթակա, ասենք 6 տարեկանից եւ ավել, քանի որ դա միջամտություն է, որ պետք է երեխան բերանը բացի, ինչ որ խնդիրների հետ առանջություն կարող են ունենալ, այդ իսկ պատճառով սառեցումը ես որ ասում եմ սառեցնենք, ասում ենք հա փորձեք։ Համենապես դա ինչ-որ մի մեթոդ է, բայց ավելի մեծ հասակի երեխաներ մոտ ունենք, չես կարող 3 կամ 4 տարեկան երեխան անհնար է ինչ-որ միջամտություն անել, էլի ու խոր չի տրվում նույնիսկ ապացուցված։ Այսինքն տարիքային կարելի է քննարկել այդ հարցը, կան ծնողներ, որ ենթադրենք բացարձակ ցուցումներ չունենք վիրահատության, իրանք ասում են՝ «Վայ, չենք ուզում, ուզում ենք որ պահպանենք»։ Այդ դեպքում միանշանակ կարելի է փորձել։ Իսկ որ տարիքից են ընդհանրապես դիտարկում հեռացումը նշիկների։ Տեսեք, դիտարկում ենք հիմնականում 4 տարեկանից, բայց բնականա մինչև 4 տարեկան հասակում արդեն մի քիչ ցուցումներ պետք է բացարձակ ունենք, օրինակ երեխան վիրատել 1 տարի 2 ամսը կան երեխա, որը խեղդվում է, պարզապես իր այդ որ ասում ենք ապնոյների երկարությունը այնքան շատ էր, որ թթված տենքաղցը շատ ականհայտ էր ու կյանքի ցուցումով կարելի ասել վիրատություն էր։ Հիմնականում վիրատում ենք 4 տարեկանից սկսված, մինչև 4-ը արդեն ըստ ցուցումների, բացարձակ ցուցումների։ Եթե կյանքի վտանգ է սպառում, այդ դեպքում կարելի է հիմնականում այդ ապնոյները եւ քանակը, օրինակ երեխաներ ունենք, որ տոնզիլիտի սրացումը տևում է, ասենք, շաբաթը 1-10 օրը 1, պատկերացնենք 1 տարվա ընթացքում երեխաներն են
15-ից 20 սրացում է դեպքում արդեն նույնիսկ այդ դեպքում ենք այո հեռացում ենք ու ստանում ենք շատ լավ արդյունքներ որովհետև դա նաև ընդհանուր զարգացման վրա է միանշանակ դե ջերմություն ընդհանուր ամեն ինչից հետ են գնում երեխան չի ուտում չի խմում եւ այդ բոլոր process-ները արդեն նervային համակարգի վրա եւ ընդհանուր ռեսուրսների ազդում են Քանի որ կոկորտից խոսեցինք, խոսենք նաև ձայնի կտրվելու մասին, հետո նոր անցնենք քթին։ Երեխաներ կան, որոնց մոտ հաճախակի ձայնը կտրվում է, դա ինչի հետևանք է եւ ինչպես պայքարել դրա դեմ։ Ձայնի կտրվելը երեխաներ մոտ հիմնականում լինում է ձայնալարի գերլարվածությունից հետո, այսինքն երեխան շատ բղավում է կամ բարձր է խոսում, այդ դեպքում բուժում պետք է քիչ բղավի երեխան։ Բավականին դժվար է։ Լինում են համապատասխան կան խնդիրներ, կար տարբեր տեսակի ախտարումներ կարող են լինել ձայնալարի, ձայնաճեղքի, չեմ ուզում շատ հիմա ախեցնեմ մեր չեմ ուզում ախեցնեմ խնդիրներին, հետևորդներին, հա, պարզապես, եթե երկարատև է ձայնի փոփոխությունը տևում ու ձայնի կտրվածությունը ավելի երկար տևում է, դեպքում պետք է դիմել բժշկի արդեն համապատասխան հետազոտություններով հասկանալ ձայնալարերի հետ ինչ խնդիր կա։ Իսկ եթե դա զուգահեռ լինում է բարձր բղավելու և կամ բարձր ձայնը բարձրացնելու դեպքում, միանշանակ այդ բուժումը պետք է պայմաններ ստեղծել, որ երեխան չբղավի, բացատրել, փորձել, որ ինքը այդ վնասում է իրեն։ Վնասում է, այո։ Մենք Անահիտից ունեինք հարց, որը մեզ գրել էր, ասում էր, որ տղաս 5 տարեկան է, ամեն հիվանդանալուց հետո նա ձայնը կտրվում է։ Ու մենք չգիտենք ինչ անել, ողողումներ անել, ինչով անել, ինչպես անել, տակ ինչ-որ հեղուկներ տալ, չտալ, ինչ է կարելի։ Նախ առաջին հարցը, ինչու է նա ամեն հիվանդանալու ցանկացած գրիպից հետո գրել է, որ նա ձայնը կտրվում է։ Ինչու է դա տեղի ունենում, կարող է դա իր առանձնահատկությունը այդ երեխայի, ու հետո ինչպես ոնց որ արագ վերականգնել, հեղուկ, տաքեղուկ, ողողում, ինչով սոդա եւ այլն։ Այդ մասով է խոսենք։ Իրականում համապատասխան տենց շատ երեխաներ ունենք, որ ձայնալարը լինում է ոնց որ թուլողակ եւ ցանկացած վիրուս կամ ինչ-որ գրիպոզ վիճակ հազի կամ բանի պայմաններում ախտահարվում է։ Դա առանձնահատուկ ուղղակի բուժում երեխաներ մոտ շատ դժվար է անցկացնել, օրինակ մեծ ասակներ մոտ լինում է համապատասխան դեղորայք ներմուծել դեպի ձայնաճեղք, բայց երեխաներ մոտ դա բավականին դժվար է իրականացնել, տաք շատ տաքը խորհուրդ չի տրվում, համենայն դեպս նորից պետք է առաջի հերթին թույլ չտալ երեխան, որ բղավի, այսինքն իր խոսքի այդպես ռուսեն գալասավոյ ռեժիմ, չգիտեմ հայերեն ոնց կդնի, ձայնային ռեժիմը պահպանել, այո, որպեսզի երեխան բարձր չխոսի։ Երկրորդը, նորից եմ ասում, եթե երկարատև է տևում, եթե դա մրսածությունից հետո է լինում, դա ինքնուրույն անցնում է, ինչ որ առանձնահատուկ չեմ կարծում, որ ինչ որ միջամտությունների կարիք ունի, բայց եթե երկարատև տևեց, միանշանակ պետք է հետազոտել ավելի մանրամասը հասկանալ։ Եթե շուտ վերականգնվում է, իմ կարծիքով խիստ անհանգստանալու բան չկա այս պահին։ Մեր հետևորդներից մեկը նման հարց էր տվել, ասում է աղջիկս պետք է ելույթ ունենա երկի մրցույթի ու ձայնը կտրվել է, ինչպես կարելի է արագ վերականգնել։ Այս դեպքում ինչ խորհուրդ կտաք։ Այդ դեպքում հատուկ դեղորայքներ կան, նաեւ տարիքի ձեռնելով կան ներ կոկորտային վլիվանյա ներմուծում, հա, հատուկ դեղորայք ներմուծում, տարբեր տեսակի ինգալացիաների միջոցով կարելի է դա իրականացնել, համապատասխան այտուցը հանող, դա ավելի շատ պրոֆեսիոնալ երկիչների, վարողների խնդիրն է, ավելի մեծ հասակում հիմնականում, շատ տարբեր տեսակի դեղորայքներով կարելի է մաքսիմալ, այո, դեղորայքով։ Իսկ ասում են հում ձու, չգիտեմ, կաթ, մեջ մեղրով։ Այդ բոլոր այդ հապկացնող, բոլոր այդ բաները միանշանակ թեկուս հոգեբանորեն է կարող են օգնել։ Հոգեբանորեն, բայց իրականում կոգնեն արդյոք։ Իրականում չեմ կարող ասել կաթը կոգնի թե ոչ, բայց հատուկ դեղորայքով, եթե երեխան մեծ է, կարելի է համապատասխան դեղորայք ներմուծել դեպի ձայնաճեղք և ստանալ լավ արդյունքներ։ Շատ բարի։ Անցնենք քթին, ամենից շատ հարցեր ունեն քթից, հարբուխի հետ կապված, ասում են, որ հաճախ է լինում, հարց կա, որ երեխայի մոտ հաճախ ու երկար հարբուխ է լինում, որի հետևանքով հետո այլ խնդիրներ են առաջանում, առաջին էտապում ինչպես պայքարել հարբուխի հետ, որ
ականջի բորբոքում չառաջացնի եւ այլ բարդություններ չառաջանան։ Երեխաների մոտ երկարատև հարբուխ տարբեր պատճառներ կարող են լինել, հիմնականում են ադենոիդների, քիթնպանային նշիկի խնդիրների ժամանակ, կարող են նաև լինել հարկային խորոչների բորբոքման ժամանակ, արդեն նորից կախված տարիքից։ Փոքր հասակում հիմնական, եթե երկարում է, ենթադրենք մեկ շաբաթ 10 օրից ավել, փոքր հասակում հիմնական պատճառը հանդիսանում է ադենոիդները, ժողովրդի մեջ ասած քթի միսը, բայց քթի հետ կապ չունի, ինքը քիթնպանային նշիկն է, այո։ Իսկ ավելի մեծ հասակում կարող է լինել հարկային խորոշների բորբոքման պատճառով, այսինքն խոսքում է, թե մեկ շաբաթ 10 օրից ավել է տևում այդ հարբուխը։ Ինչ անել։ Ինչ անել։ Նախ եւ առաջ դիմել բժիշկի, որպեսզի բժիշկը հասկանա։ Բժիշկները միշտ ասում են նախ եւ առաջ դիմել բժիշկների, ծնողներն է չեն դիմում։ Տան պայմաններում ինչ անել։ Տան պայմաններում շատ դժվար է։ Հիմա ինչպես կարելի հասկանալ 9 տարեկան երեխայի մի շաբաթ կամ 10 օր ավել հարբուխ ունի, հիմա իր ադենոիդների բորբոքումից է, թե հավելյալ խորոշների ախտանունից է, շատ դժվար է հասկանալ, պետք է ուղղակի դիմել բժիշկի։ Տան պայմաններում որոշ բաներ կան, որ կարելի անել, բայց այս պարագան իմ կարծիքով բժիշկին դիմելը ավելի ճիշտ է։ Իսկ քթի խորոչի լվացում ասած ինչ է։ Քթի խորոչի լվացումը հիմնականում կիրառվում է ամբողջ աշխարհով, հիմա ցանկացած ուղեցույց, որ վերցնենք, առաջի տեղում քթի խնամք, կարելի ասել քթի խնամքն է, հաշվի առնելով ախտոտվածությունը, օդի հաշվի առնելով կլիմական փոփոխությունները, օդի չորությունը, քթի լվացումները հիմա, ցույց, ես միշտ համատում եմ վերանի խորոչի ատամների խոզանակով մաքրելու հետ։ Քթի լվացումները հիմնականում իրականացնում են հիպոտոնիկ լուծույթով, շատ հիպոտոնիկ լուծույթ ասելով 0.9% անոց աղաջուր, բայց ես հիմնականում խորհուրդ եմ տալիս պատրաստի դեղաչափերով, պատրաստի տարբեր տեսակի, ինչն է շատ սրվադրությամբ այդ աղաջրերը, ինչի համար, որովհետև շատ ծնողներ ունեն, որ փորձում են ինքնուրույն անել, օրինակ ներարկիչով, ու ինչն է խնդիրը, փոքր ասակի երեխաների մոտ ներարկիչի լվացման ժամանակ կարող են ուրիշ խնդիրներ առաջացնել, օրինակ եթե ճնշումը ուժեղ լինի, ինքը կարող է քիթնպանից դեպի միջին ականջ ջրի հոսք լինի, ունենան խնդիրներ, այդ իսկ պատճառով ես միշտ խորհուրդ եմ տալիս օգտագործել պատրաստի լուծույթներ, օրինակ սալին եւ այլն, թե անուններ չենք ուզում տանք անպատասխան, որտեղ տարբեր տեսակի կան ու նույնիսկ 0-ից սկսված լվացման տարբեր տեսակի հեղուկներ կան, 0-ի նկատի ունեք տարիքից, այո, ու հիմնականում միշտ խորհուրդ են տալիս այդ տեսակի քթի լվացումները, բավականին կան հմուտ ծնողներ շատ ունեն, որ իրենք արդեն ընդացել են այդ հարցում, կարողանում են կառավարել, բայց հիմնականում պատրաստի հեղուկները օգտագործում, այո։ Իսկ երբ կաթացնել, ենթադրենք 4-րդ օրը, 3-րդ օրը հարբուխի, թե հենց անմիջապես, հենց գում ենք արտահոսք է սկսում քթից, երբ հենց անմիջապես առաջի օրվանից կարելի է, նույնիսկ պրոֆիլակտիկ մենք նշանակում ենք ժամանակ առ ժամանակ օդի չորությունից ելնելով, ցանկացած պահից կարելի է։ Իսկ կան անոցեխմիջ աղային, ինչպես ասացիք, լուծույթներ, անոտները լայնացնող, ծնողը ինչպես տարբերակի, թե դա բժիշկը պետք է խորհուրդ տա։ Չէ, աղայինը դա ուրիշ է, ոնց որ քթի խնամքն է, անոցեխմիջները հիմնականում օգտագործվում են հարբուխի առաջի, հենց առաջի օրվանից, որը որ օգնում է մի քիչ լորզաթաղանթի այտուցը հանել եւ մաքսիմալ շնչառությունը, քթային շնչառությունը վերականգնելու նպատակով։ Դա անոցեխմի հիմնական անոթ լայնից չեն կիրառում, ճիշտ ասած։ Շատ լավ, իմ սխալներ։ Իսկ ծնողը կարող է ինքնուրույն գնել օգտագործել, թե բժշկի խորհրդից։ Չէ, իրականում անոցեխմի դեղորայքը վաճառում է դեղատներում, ամբողջ աշխարհով վաճառում է առանց դեղատոմսի, ու ցանկացած հարգողի ժամանակ հանգիստ կարելի, բայց հստակ մանկական կաթիներ, որտեղ այնտեղ տարբերություն կա մեծ հասակների եւ անոնքների։ Անուններ ասենք, թե նախընտրել չնշել։ Իսկ ինչպես հասկանալ, որ պետք է
կոնկրետ անոթ սեղմիջ ինչ որ լուծույթ։ Հիմնականում անոթ սեղմիջ են, ուրիշ լուծույթներ կան, լուծույթներ, որոնք պարունակում են տարբեր տեսակի, ասենք կարող են հորմոններ պարունակեն, կարող են հակաբիոտիկներ պարունակեն։ Հիմնականում եթե չկա թարախային արտադրություն, անոթասեղմիջ դեղորայ կարելի օգտագործել, բայց եթե արդեն թարախային է կա, արդեն կարելի է քննարկել նորից տարիքից ելնելով համապատասխան կաթիլներ կան, որ կարողանում են կիրառել նաև հակաբիոտիկների հետ միասին։ Իսկ մեջը պարունակում հակաբիոտիկը լինելով։ Ինգալացիաներին ինչպես է վերաբերում, շատ ծնողներ տնային պայմաններում դա շատ հաճախ կիրառում են։ Ինգալացիաները քթի համար կարելի ասել անիմաստ են, ինգալացիաները կօգնեն ձայնի փոփոխության, ձայնի վերականգնման ժամանակ։ Քթի համար հարբուխի դեմ պայքարելու, որովհետև ասում են կարտոֆիլ են անում կամ այնտեղ երիցուկի թուրմ են անում ու շնչում են այսպես տարբեր տեսակի։ Գիտեք ոնց է, երեխաներին խոր չենք տալիս, որտեվ պարզ չէ, պետք է հստակ դիագնոզ դնել նոր։ Շատ լավ։ Նորածինների պահով շատ ծնողներ, մայրիկներ լսել են ու անում են դա, կրծքի կաթը կաթացնում են քթի մեջ, ինչքանով է դա օգտակար, կարելի է, չի կարելի, ինչ կասեք սրա մասին։ Ճիշտն ասած, օգտակարության մասին չեմ կարող ասել, պետք է ուղղակի երևի նայել ինչ-որ համապատասխան աշխատանքներ արվել են թե ոչ։ Ամենայն դեպս կրծքի կաթը այսպես դեմպես ժամանակ առ ժամանակ կարող է ներթափանցի քթի խորոջ, սխման ժամանակ կամ լինում է, որ անզգույշ արվելուց, ես չեմ կարծում ինքը խնդիր առաջացնի, եթե ծնողը հավատում է, որ դա կօգնի, կարափորձի, ամենայն դեպս չկան տենց հատուկ հետազոտություններ, ես չեմ, կարողական, ես չեմ տեսել, կարելի ուղղակի հետաքրքիր հարց է, կարելի նայել տեսնել, կա տենց բան թե ոչ։ Շատ լավ, ու մեկ էլ բան, աղային լուծույթները ասեցինք, շատ ծնողներ ծովի աղ են գնում ու դա լուծում են ու դա են օգտագործում որպես աղային լուծույթ, ինչքանով է դա արդյունավետ, կարելի է, չի կարելի, եթե այո, ինչքան չափով բաժնով։ Ես միշտ կողմ եմ, որ օգտագործվի պատրաստվի աղային լուծույթ, տան պայմաններում պատրաստվածը դե մոտավոր միջև 1%, այսինքն 0.9%-անոց լուծույթն է պետք։ Հազվադեպ դեպքերում, եթե ընդեղ թարախային արտադրությունն է, ընդեղ հիպերտոնիկ, այսինքն ավելի բարձր աղային տոկոսով կարող է օգտագործել։ Պարզապես ես նորից կողմ եմ, որ օգտագործվի անպատասխան դեղատնից գնված անպատասխան դեղորայք, որովհետև նորից էլի այդ ճնշման, աղային լուծույթի ճիշտ պատրաստման, հետո թուրմը հեղուկը պատրաստելիս մենք վերցնում ենք անպատասխան ջուր, որը որ մշակում անցած չի, այդ հարցերում մի քիչ ես միշտ դեմ եմ լինում ու կողմ եմ, որ պատրաստի լուծույթներ օգտագործեմ։ Մենք հարց ունեինք ծնողից, Կարինեից, ասում էր տղայիս քթից հաճախակի արյուն է գալիս, ինչը կարող է պատճառ լինել և ինչ անել։ Մեծամասնության դեպքերում քթային արյունացումը դիտվում է ժառանգական խնդիր, դա այսպես կոչված կիսելբախի հանգույցի, դա քթի միջնապատի առաջային հատվածում կիսելբախի հանգույց է, որտեղ արյան սնուցումը տարբեր անոթավորում է տարբեր մասերից և հաճախակի պատճառ հանդիսան մարմնահոսության։ Պարզապես պետք է արյան անալիզ, արյան հետազոտություն անցկացնել, դրանից հետո փորձել գտնել ծնողներից կամ հարազատներից ու մոտ է եղել, որտեվ դա հիմնականում է ժառանգական խնդիր, երբ որ խնդիրը հասկացվում է, որ տեսնում ենք ենթադրենք օրեխպոր մոտ կամ քեռի մոտ կամ ծնողներից մեկի մոտ դա եղել է ու ինքը անպատասխան լուրջ խնդիրի չի բերել, ծնողները հանգստանում են այդ ժամանակ։ Պարզապես պետք է իմանալ արյունացման դադարեցման մեթոդը, ինչ անել, եթե երեխան մեծ է, բնական ինքնուրույն կարող է դադարեցնել, որ չթողի երկարատև արյունահոսությունը լինի։ Շատ պարզ հասարակ մեթոդ է, եթե հնարավոր է բամբակ, մեկ ամբողջական կտոր բամբակ պետք է դնել քթի խորոջ և 4 բամբակ, 4 կլինի աղաջուր, բան այդ սաղ, ասում են բամբակը վառել նոր, այդ դրանք սաղ ժամանակավոր դա բաներ են, եթե անոթասեղմիջ եղավ, բնական ինքը կարագացնի պրոցեսը, բայց ենթադրենք երեխան դպրոցում այդ պայն ոնց դա անոթասեղմիջ որտեղից, բամբակ ամբողջական պետք է դնել և սեղմի 5-10 րոպե, քիթը սեղմի, քիթը, այո, բամբակը մեջը, քիթը սեղմի, այո, հնարավորին չափին մեծ ամբողջական բամբակ դնելուց ու սեղմի պարզապես պետք է համբերատար ժամանակը ֆիքսել և 99% դեպքերում
առնասնու դաթարում է, դա համ բերում են բանին, որ երեխան արդեն չի անհանգստանում այդ բանից, պետք չի վախենալ այդ առնասնուց, որտեղ ահաբեկված ծնողները վայ արուն եկավ, բան պետք է երեխան հանգիստ կառավարի այդ պրոցեսը ու չանհանգստանա։ Անհանգստանում են, եթե երկարատև է, այսինքն 10-15 րոպե եւ ավել անդադ գալիս է չիննում դաթարը, ստանա դեպքում արդեն բժիշկի արդեն անպատասխան, բայց բամբակով եւ սեղմելով նույն հավասարոզորը տամպանադային։ Հետագայում արդեն, եթե շատ հաճախ է լինում, համապատասխան դեղորայք են օգտագործում տարբեր տեսակի, հիմնականում փափկեցնող տարբեր տեսակի քսուկներ են առաջարկում օգտագործել, որպեսի այդ հատվածը ավելի շուտ վերականգնվի։ Իսկ այրում են, այրելու ինչպես է։ Իրականում շատ բաներ ենք փորձել պրակտիկայում, սկսված էլեկտրական այրոց, քիմիական, հիմնականում ուղղակի ժամանակ եւ տարիքն է փոխվում եւ դա անցնում։ Այսինքն ժամանակ ու տարիք է պետք, ոչ թե այդ ամենը։ Չանել թե անել ամեն դեպքում։ Գիտեք ոնց է, իրականում ինքը, որ հստակ վերջնական հարցի լուծում ստանայինք, բնականաբար անենք, իսկ դա ժամանակավոր կարող է ինչ-որ մի հանգեցնի, ինչ-որ մի վիճակի, պարզապես տարիքի հետ դա տենց լուրջ, հա, ու պետք չի իրան տենց որպես լուրջ խնդիր դիտարկել, դա արդյոք օրգանիզմի առանձնահատկությունն ընդունել ու տենց թեթև տանել է այդ հարցը։ Շատ լավ, մենք մի քանի հարց ունենք, հիմա դրանց կանրադառնանք մեկնաբանություններում, մինչ այդ միջնապատի մասին, քանի որ քթի մասին ենք խոսում, երբ որ միջնապատը ծուր է երեխայի, ինչ անել, երբ դիմել, երբ վիրահատել, չվիրահատել, այս մասին խոսենք ու հետո անդրադառնանք մեկնաբանությունում գրված հարցերին։ Մի կարևոր բան մի քիչ ադենոիդներից եք ուզել խոսել, որտեղ էս միջնապատի եւ շնչառության հարցերը մեկը մյուսից բխող են։ Իրականում փոքր հասակում հիմնական պատճառը հանդիսանում են ադենոիդները, քիթմպանային շիկի գերաճը եւ լինում նաեւ միջնապատի խնդիրները, մեկը մյուսից բխող։ Կներեք այստեղ մի հատ հարցը տամ մեր հետևորդներից, ասում է երեխան քնում է բաց բերանը, հիմա սա միջնապատն է թե ադենոիդներն են պատճառը։ Ահա, շատ լավ հարց է, պետք է հասկանալ երեխայի տարիքից ելնելով, պետք է նորից դիմել բժիշկի, բնականա, եթե փոքր է հասակը երեխայի, մեծամասնության դեպքում դա ադենոիդներն են պատճառ հանդիսանում եւ ադենոիդների հարցը կարգավորելով կարելի է այդ հարցի լուծումը ստանալ։ Ավելի մեծ հասակում արդեն լինում է միջնապատի խնդիրները, իսկ 10-ից բարձր երեխաներում, ինչու, որովհետեւ ադենոիդները իրանք ժամանակավոր են երեխայի կյանքում, մինչև 11-12 տարեկան, եւ 11-12-ից սկսած իրանք սկսում են հետ զարգացումը իրենց, ու արդեն մեծահասակները չունեն ադենոիդներ, հազվադեպ դեպքեր լինում, որ ադենոիդները պահպանվում են, այսինքն փոքր հասակում ավելի ակտիվ են ադենոիդները, մեծահասակում արդեն միջնապատի եւ մյուս խնդիրները։ Ադենոիդների հեռացման հետ կապված, ստեղ նորից էլի առաջնային նորից գալիս այդ ապնոյների մասին խոսեցինք առաջի հերթին, եթե խռմփոց կա, շունչ պայլ կա, դա ամիջապես արդեն պետք է դիտարկել միջամտության հարցը։ Երկրորդ հարցը հաճախակի օտիտներն են, որտեղ ադենոիդների պատճառով լինում են հաճախակի օտիտներ, եթե տարին 4-5 եւ ավել 6-7 անգամ լինում են օտիտներ ադենոիդների պատճառով նորից ենթակայան հեռացման, եւ արդեն մյուս էտապը գալիս է արդեն վերանված քնել, ժամանակակար հաճախակի հիվանդություններ, դա արդեն քննարկելի վիճակից ելնելով բուժումներ փորձելուց հետո կոնսերվատիվ նոր էլի հարցը գտնում է ադենոիդների հեռացման ուղղությամբ։ Ինչ վերաբերում է միջնապատի, արդեն դա ավելի մեծ հասակի խնդիր կարելի համարել, եղել են մեծ, այսինքն 10-ից հետո 10-ից բարձր, հիմնականում նորից երկու մասի են բաժանված բժիշկները, որ շուտ եւ ուշ անելու միջնապատի, ինչ են նախընտրում ավելի ուշ, որտեղ քիթը շարունակում է իր աճման պրոցեսը մինչև 18 տարեկան, այդ իսկ պատճառով շուտ միջնապատի վիրատությունը կարող է բերի որոշ խնդիրների։ Միայն ինդիվիդուալ զննման եւ գանգատների ձելնելով եւ ընդհանուր վիճակի ձելնելով կարելի որոշում կայացնել, կարելի նույնիսկ 6-7 տարեկանում էլ անել միջնապատը, կախված գանգատներից արդեն։
Միջնապատը ինչու է ծրվում, եթե հարված չի եղել, ինքը ի ծնե է այդպես, թե ինչ-որ պրոցեսները հետևանքով են։ Հիմնականում տրավմատիկ է լինում միջնապատի թեքվածությունները, նույնիսկ փոքր տրավման փոքր հասակում կարող է բերել մի թեթև շեղության, արդեն աճի ընթացքում ինքը ավելի արտահայտվի։ Նաև լինում է, որ աճի հետ կապված միշտ օրինակ եմ վերում պատոհանը, ոնց որ ապակին շարունակում է աճել, բայց արտաքին այդ ռամկան չի աճում, ինքը արդեն պետք է մի կողմ տեղավորվի, այդ դեպքում ինքը թեքվածությունը լինում արդեն կարելի ասել բնական ճանապարհով, բայց հիմնականում է տրավմատիկ։ Տրավմատիկ տրավմաների հետևանքով, իսկ տեղում ինչ որ կերպ իրան ուղղելը հնարավոր է թե ոչ, այսինքն ենթադրենք գնդակով քթինեն երեխայի հարվածել։ Իրականում այսպես է, աճարային հատվածը բավականին դժվար է կառավարել, բայց եթե ոսկրային հատվածը, ավելի խոր հատվածը կամ արտաքին քթի դեֆորմացիա, բնական է ինքը ենթակայողման ու արդյունքները բավականին լավն են լինում։ Իսկ միջնապատի ուղումը ինչպես են անում, վիրահատությունը ինչ պրոցես է մոտավոր։ Միջնապատի ուղումը բավական ու միանշանակ վիրահատական միջամտություն է, պրոցեսը ու բավականին չգիտեմ ինչ է համեմատած, ասենք պրոցեսը նկարագրենք, անեստեզիա, տամպոններ, չգիտեմ, բնականը, այո, բնականը, չէ, շունտերը չէ, բնականը արվում է ընդհանուր անզգայացման տակ, լավ բանը նաև, որ ասեն հիմա ժողովրդի վախեցած երկար ասեմ մի մետր տամպոնեն դրեք հիտես, հիմա այդ տամպոնները վերացել են, փառք Աստծո, կան տարբեր տեսակի հարմար տամպոններ, որոնք որ շատ հեշտ տեղադրվում են, շատ հեշտ դուրս են գալիս, ինքը պրոցեսը արտաքինից ոչ մի փոփոխություն չի լինում երեխայի մոտ, դա արվում է ներքթային մոտեցումով, միջնապատից հետո մի քիչ վերականգնման պրոցեսն է, մի քիչ մի շաբաթ 10 օր բավականին դիսկոմֆորտ ունում, փակերևներ առաջանում, ամենայն դեպս դա ավելի մեծ հասակի երեխաների մոտ է խորտվում։ Ու հետո վերականգնումը, այսինքն դեղեր են հատուկ կաթացնում, թե ուղղակի ժամանակ է պետք, որ… Չէ, դե անպատասխան լվացումներ, այստեղ շատ ակտիվ լվացումներն են, դեղ կեղևներն առաջանում, անպայման պետք է վիրաբույժի մոտ այցելությունների գնալ, մոտավորապես մի երկու շաբաթ, երկուսից երեք շաբաթ հետո վերականգնվում է։ Շատ լավ։ Հարցը կարդամ, Նարան է հարց տալի, եթե պարկած դիրքով քիթը փակվում է երեխայի, պետք է անհանգստանալ թե ոչ։ Եթե քիթը փակ է, այո, պետք է բերանը, պետք է քիթը շնչի նորմալ, բերանը փակ պայմաններում։ Եթե ժամանակ առ ժամանակ է, դա այսինքն անընդհատ չի, միշտական չի, դա կարելի է անտեսել աղաջերով բանով լազում։ Եթե ինքը երկարատև պրոցես է, այսինքն նշանակում է ինքը շնչառական խնդիրներ ունի ու հավանաբար ինչ-որ պատճառ պետք կանի, արդեն տալիքից ելնելով պետք է երեխան հետազոտվի, որ պատճառը փորձեն հասկանան։ Այսինքն դիմել բժշկի, եթե երկարատև է։ Ну, մենք այնտեղ խոսեցինք միջնապատի ադենոիդների, նաև խեցիների մասին մի երկու բառ կարող ենք ասել, որ հիմնականում խեցիները փոքր հասակ երեխաներ մոտ իրանք տենց մեծացած չեն, արդեն տարիքի հետ իրանք ավելի գնալով կարող են պատճառ, դա քթի խորոչում կան երեք տեսակի վերին, միջին և ստորին խեցիներ, իրանք լորձաթաղանթի մի հատված է, դա կարելի ասել օրգան է, որը որ ցրտի կամ տաք եղանակում ինքը մեծանում և փոքրանում է, ինքը հատկություններն ունի մեծանալու, փոքրանալու, դուր ասում ենք անոթասեղ միջ, կաթեցնելով քիթը, անոթները սեղմելով խեցիները կրճատվում են և շնչառությունը լավացնում ենք։ Խեցիների հետ կապած խնդիրը ավելի մեծ հասակի երեխաների մոտ է բնորոշ, 10-ից ավել, և միջամտության դեպքում նաև կախված ինչքանով է ինքան անհանգստացնում, ենք խոսին միջնապատի վիրահատությունների մասին, նաև միանշանակ խեցիների հետ է գործողություն արում, որ մաքսիմալ շնչառությունը լավ լինի։ Իսկ պոլիպները ինչ էին այդ դեպքում, ադենոիդներ ասեցինք, խեցիներ ասեցինք։ Պոլիպները արդեն դա գոյացություն է, շատ հաճախ շփոթում են ծնողները, ասում են երեխայի մոտ պոլիպ կա, բայց ադենոիդ ալնում, պոլիպները դա արդեն գոյացություններ են, որոնք քթի խորոչում են առաջանում, քթի հավելյալ խորոչներում կարող են առաջանալ,
իրանք արդեն ուրիշ պաթոլոգիա է, որը որ հազվադեպ է հանդիպում երեխաների մոտ, հիմնականում լինում է ալերգիկ, ալերգիա ունեցող երեխաների մոտ։ Պոլիպները արդեն իրանք նորագույնացություններ են, բարվորակ նորագույնացություններ, որոնք արդեն կարող են բերել մյուս շնչառական խնդիրների, դա էլ իրանց մեծ պայմաններում արդեն էլի վիրահատական միջամտությունն է։ Վիրահատական, ոչ թե օրայքային միայն։ Դե օրայքը հազվադեպ է օգնում, եթե ինքը բավականին մեծացել է։ Լավ, կարդանք մեր մյուս հետևորդի հարցը, Տաթևիկը հարցնում է. Բարև ձեզ, ասեք, խնդրեմ, երեխայի համար հայմորիտի բուժման ինչ տարբերակներ կան։ Հայմորիտի մասին չխոսեցինք, հայմորիտի մասին խոսենք, ու այստեղ նշիկների ու ադենոիդների մասին հարց կա, հետո դրանք անդրադառնում են։ Հայմորիտի մասին այսպես, հայմորիտը ժողովրդը, մենակ հայմորյան խորոչի մասին է խոսում, բայց հազվադեպ է լինում, որ զուտ միայն հայմորյան խորոչն է ախտարված լինում, նորից կախված տարիքից ու վիճակից ելնելով բուժման, եթե սուր հայմորիտ է, մենք կամ սուր սինուսիտ, մենք ասում ենք սինուսիտ այսօրվադրությամբ բոլոր գայդերը ռինոսինուսիտ են անվանում, հատուկ չեն նշում հայմորիտ, սուր սինուսիտները բուժվում են միայն անտիբիոտիկով անպատասխան, եթե կան անպատասխան խնդիրներ։ Երևի թե եկեք մի երկու բառ խոսենք սինուսիտները ոնց են զարգանում, հա։ Միրոպե, հայմորիտները ավարտենք նոր։ Հայմորիտը նույնն է, ես սինուսիտ հայմորիտ նույն բանն է։ Սինուսիտ ինչ ենք ասում, որտեղ խորոչների բորբոքում ալնում, հազվադեպ ալնում, որ լոկալ միայն հայմորյան խորոչներ են, որտեղ էթմոիդալ խորոչներ ունենք, ֆրոնտալ խորոչներ, հայմորյան խորոչներ եւ սվենոիդալ խորոչ։ Ես ճիշտ ասած փորձում եմ ժողովրդին մոտիկ բառերով բոլորը ասեմ, դրա համար շատ մանրամասը չեմ բաննի։ Ոնց է զարգանում սինուսիտ, հայմորիտը, ասենք ասեն, որ հասկանան։ Ֆրոնտիտը դա նույնպես է։ Ֆրոնտիտը սինուսիտ է ասում։ Հայմորիտ, ֆրոնտիտ, էլ էթմոիդիտ, էթմոիդալ խորշիկներ եւ սվենոիդալ խորոչ։ Մենք հիմնական այդ չէ, խորն է ինքը, գանգի հիմնում է գտնվում, սվենոիդալ խորոչը ավելի խորն է, տենց չի երևում։ Ես պարզապես իրանք մոտավոր նույն process-ն են անցնում, սկսվում է հասարակ հարբուխից, շատ ցենց կլասիկ ինքը պատկեր է, մի շաբաթ 10 օր երեխան հիվանդ է, արդեն ոնց որ դեպի լավն է գնում, հետո վատանում է, ինչ է լինում, ջերմությունը բարձանում, քթերը փակվում են, արդեն գրխացավ է միանում, ու ընդհանուր ինքնազգացողության վատացում է առաջնում, այդ դեպքում եթե կա անպատասխան թարախային արտադրություն, քթից կա գլխացավեր, կա ջերմություն, արդեն այդ նույնիսկ այդ 3 սիմպտոմով ու ժամկետը շատ կարևոր է, որ արդեն 10 օր է եւ ավել, կարելի է արդեն դիագնոզել սուր ռինոսինուսիտ, ասենք, որտեղ այդ հայմորիտ կլինի, թե էթմոիդիտ, ինքը գրեթե նույն բանն է։ Սինուսիտի բուժումը արդեն այդ դեպքում, եթե կա ջերմություն, միանշանակ անտիբիոտիկով ու նորից էլի մասնագետի մոտ բնականաբար, այսօրվա դրությամբ նույնիսկ ռենտգեն հետազոտությունը դառնում է անիմաստ, եթե անպատասխան գանգատներից կարելի է ակնհայտ դիագնոզը ախտորոշումը դնել։ Եթե քրոնիկ է, արդեն պետք է անպատասխան հետազոտություններ անել, եթե տարիքը մեծ է երեխան, դա հիմնականում մեծ հասակի երեխաներ մոտ, արդեն դեռ կարելի է կատե անել, հասկանալ այնտեղ անպատասխան քթի խորոչի ստրուկտուրաների մեջ ինչ խնդիրներ կա, որպեսզի պատճառը փորձել պարզել։ Այսինքն, եթե սուր գայմորիտ է, պետք է բուժել անտիբիոտիկով, քրոնիկ արդեն փորձել պատճառը հասկանալ, քրոնիկ գայմորիտների պատճառներից լինում են նաև ադենոիդները, արդեն այդ բոլորը մի քիչ պետք է ավելի մասնագիտական հետազոտություն, այո, շատ դժվար է ծնողին կողնորոշվել գայմարի տամոտը, թե էթմոիդիտա, թե սվենոիդիտա, թե սինուսիտա։ Իսկ տան պայմաններում, որ այսպես սեղմեն ու ցավ լինի, դա արդեն նշան է, որ հայմորիտ է, կամ այստեղ որ սեղմում են, դա ֆրոնտիտի նշան է, թե դա պարտադիր չի այդպես լինել։ Չէ, կարող է լինել ցավային սինդրոմը, կարող է լինել, բայց հիմնականը սենց նորից գալիս ենք, հա, եթե երեխան մի շաբաթ 10 օր եւ ավել երկրորդ շաբաթն է վատ է, կա ակնհայտ քթից արտադրություն, կա ընդհանուր թուլություն, ինքնազգացողության վատացում ու այդ թարախային արտադրությունը ակնհայտ պետք է լինի իր մոտ։ Թարախային, այսինքն դեղին կանաչ, այո, ինչ գույն։ Այո, դեղին կանաչ, ոչ թափանցիկ, այլ գունավոր։ Այո, այսինքն ու եւ
տևողությունը 10 օրից ավել։ 10 օրից ավել։ Իսկ եթե մի շաբաթ հիվանդ է, մի 3 օր լավ է, հետո նորից հիվանդ է։ Այ դա արդեն էլի խոսում է սինուսիտի զարգացման մասին։ Այսինքն այդ դեպքում միանգամից մի դիմել, այո։ Այսինքն ցանկացած երկարատև գանգատ այդ դեպքում պետքա դիմել իմ կարծիքով բժշկին։ Շատ լավ, այստեղ մի քանի հարց ունենք։ Արփինեն է հարցնում, ադենոիդի ու նշիկների համատեղ հեռացում խորհուրդ է տրվում 7 տարեկան երեխայի պարագայում։ Ադենոիդը նշել են 3-րդ աստիճանի, իսկ նշիկները ուղղակի չափերով են մեծ, որևէ բորբոքում չկա։ Ինչ կասենք Արփինեին։ Շատ լավ հարց է։ Իրականում կիրառվում է երկուսն էլ վիրահատական հարցը։ Կոնկրետ այս դեպքում, եթե երեխան չի հիվանդացել անգինաներով, շաբորբերով, հաճախակի չի եղել, պարզապես չափսը արդեն չափսից ելնելով է որոշում կայացնում և գանգատներից։ Եթե մենք նշեցինք կան ապնոեներ, շնչառության կանգեր, դա առաջի ցուցումն է երկուսն է անելու։ Եթե չկա ապնոեներ, կա պարզապես վատ շնչառություն, նորից չափսերից ելնելով դիտարկումից կարելի է փորձել հասկանալ ինչքանով խանգարի չափսը, օրինակ 4 սանտիմետր, միլիմետր, ինչպես է։ Փակվածությունը, այնտեղ մենք որ նայում ենք, ինչքանով է փակ բերանի այդ անց այդ բկանցքի չափը։ Բացվածքը նկարելու։ Այո, որտեղ նշիկները այնքան կարող են մեծան, նույնիսկ կպնեն իրար, կարծում եմ, այնտեղ համբուրող նշիկներ, այնտեղ արտահայտություն կա։ Շատ մեծ դեպքում, եթե կա խռմփոց, կա շնչի խռմփոց ու ապնոեներ, այսինքն շնչի կանգեր, դա բացարձակ ցուցում է երկուսն էլ անելու։ Երկուսն էլ անելու։ Եթե չկա, արդեն մեծությունից ելնելով դա մի քիչ դժվար հարց է, շատ հաճախ լինում է միայն ադենոիդները հեռացնելուց խնդիրը վերանում։ Շատ լավ, Արաքսն է հարց տալիս, եթե երեխայի մոտ անընդհատ կրկնվում են սուր շնչառական վարակները, քթի փակվածությունը այդ դեպքում ճիշտ կլինի հիվանդության սուրբուլում, թե լավացումից հետո հետազոտել անդենոիդների համար, այսինքն հիվանդության սուրբուլում հետազոտություն կատարել, թե… Չէ, հետազոտությունը միայն սուրբուլից հետո, ու եթե միայն սուրբուլի ընթացքում է երեխան վատ շնչում, ապա դա, եթե փոքր է երեխան եւ հաճախում է պարտեզ, դա պարտեզի, ոնց որ ես ասեմ, մանկապարտեզային հիվանդություն է, խուսափել չի կարելի, անխուսափելի process է, դա ինչ որ ժամանակի հարց է, որը որ երեխայի օրգանիզմը արդեն կհարմարվի արտաքին ազդակներին, իսկ եթե մենք ունենք մշտական կայուն շնչառական խնդիրներ, ապա լավանալուց հետո հետազոտություն անում։ Շատ լավ, մեկ հարց էլ ունի Արաքսը, հարցնում է, եթե երեխայի նշիկները ասիմետրիկ են, պետք է անհանգստանալ։ Եթե ասիմետրիկ են, ոչ, եթե գանգատներ չունենք, ոչ։ Եթե գանգատներ չունենք, ոչ։ Լավ, ամփոփենք, արդեն մեր ժամանակը սպառվում է, ամփոփենք այսպիսով. ծնողը երբ է անհանգստացնում, երբ պետք է երեխային այսպես գրկի ուղազի բժշկի մոտ, որ դեպքերում, ինչ նկատելուց հետո։ Գիտկոկորդի հետ կապված, գրկի վազի, եթե թարախային արտադրություն կա ականջից, շատ վազելով չէ մի քիչ անով, եթե կա ակնհայտ քնկոտություն, սրտխառնոց փսխում ու ինչ-որ վիրուսային ֆոնի վրա, դա կարելի նաև ականջից բխող խնդիր, երբ կարող է լել գրկել վազել։ Որ շատ շտապ է։ Շաշտապ է շնչահեղձ բան, այդ բոլոր բաները պարզ է, ուրիշ է։ Ամեն դեպքում, ցանկացած խնդրի դեպքում պետք է առաջնահերթ դիմել բժշկին, ինքնաբուժմամբ չզբաղվել։ Եթե կան օրինակ ծնողներ, որոնք որ հմտացած են, ասենք գիտեն, հա, երեխան գնաց պարտեզ, հիվանդացավ, իրանք ընթացքը կառավարել, իրանք գիտեն, որ հեսա ջերմելու է, գիտեն, հեսա process-ներին ծանոթ են, էլի։ Եթե իրանք այդ հարցում հմտացած են, շատ հաճախ իրանք կարողանում են կառավարել, բայց արտարոց, եթե երկարատև ճիչ, երկարատև լաց կամ բարձր ջերմություն երկարատև, նու էլի շատ շտապ է, չի, բայց ես չեմ ուզում վախեցնել, որ հիմա ամեն հարցով երեխաներին չբռնեն եւ շտապ վազեն, բայց ամենայն դեպս ուշադրության արժանի երեխայի վարքի փոփոխությունները, անսովոր վարք, քնկոտություն կամ ինչ-որ ընդհանուր սննդից հրաժարվելու խնդիր, ուժեղ ցավերի պայմաններում երկարատև ճիչ, լաց, անհանգստություն, այդ բոլոր բաները արդեն անմիջապես պետք է դիմել մասնագետին։
Շատ լավ, շատ շնորհակալություն բժիշկ ջան։ Հիշեցնեմ, դուք դիտում եք My Kids-ի հարցերը մասնագետին։ Այսօր մեզ հյուրեր եկել Աբգար Պետրոսյանը, շատ հարցերի պատասխանեց, կարծում եմ ձեզ շատ օգտակար կլինի։ Հետևեք մեզ, կարող եք նաև հարցեր հետագայում, եթե ուշ նայեք, հարցեր գրեք, կփորձենք գրավոր պատասխանել ձեր հարցերին։ Ստեսություն, լավ օր բոլորին։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, հուսով եմ արդյունավետ էր։